Վարդան երկար ժամանակ ֆուտբոլում չկար, հիմա վերադարձել է Լոռի, երկու գոլ էր խփել եւ անցկացնելով 93 րոպե դաշտում, այսօր եւս մեկ անգամ աչքի անկար, ինչ կասես մարզավիճակիդ մասին։ Շնորհավորում եմ Լոռի ամբողջ անձնակազմին այսօր Վարդանեկի կապակցությամբ, նաեւ Թունիկին լավ խաղացտալու համար։ Դժվար է մի տարի երևի բաց եմ թողը, բայց մարզների կողմից հրավեր եմ ստացել այստեղ ինձ նորից վերադառնալ ֆուտբոլ։ Մարզավիճակս երևի 80%-ով արդեն կա, բայց դեռ լավ էլ ասելու տեղ կա ֆիզիկական վիճակի համար։ Դեպի ամեն ինչ կանեմ, որպեսզի արդարացնեմ մարզիչներին եւ ակումբին։ Այսօր առաջին անգամ մեկնարկային կազմում էիր, մեծ խաղ, խաղի մեծ մասը անցկացեցի դաշտում, ինչ կասես, ինչպես ընթացավ խաղը։ Խաղը լավ խաղ էր, թիմը պասերով ամեն ինչով նորմալ էր դրսևորում իրեն։ Մի փակ օրցրինք զգոնությունը գոլ բաց թողեցինք, բայց լավ է, որ նորից գոլ խփեցինք եւ հաղթեցինք։ Թիմը առաջ կեսից հետո առաջ կեսին մի պա պասիվ էր, հետո երկրորդ կեսին բավական մեծ թափ հավաքեց, արդյոք այդ տրամադրվածության խնդիրն էր։ Հոգեբանություն կար, ավելի ճիշտ անցած խաղապարտվել էինք, մի քիչ դժվար էր, բայց առաջ տայմից հետո հանդերձանում խոսեցինք, մարզիչն է խոսեց, ասես ասեց իրար ոգևորեցին եւ հելանք հաղթելու համար երկրորդ տայմ։ Շնորհակալություն։